Սեպտեմբերի 6-ին ոստիկանության Աշտարակի բաժնում Միկին հաղորդում էր տվել, որ սեպտեմբերի 2-ին իր տան դարպասի կողպեկը բացել են, մտել բակ, հետո տուն ու հյուրասենյակի բազմոցի վրայից գողացել բջջային հեռախոս լիցքավորման լարով հանդերձ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում գողություն կատարողը հայտնաբերվեց Օշականի Մաշտոցի փողոցում, ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության Աշտարակի բաժին, հանգամանքները նախաքնության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։